Բարձրաց եթերում կարևորի մասին հաղորդաշարն է, ես Հաճույքով այսօր ներկայացնում եմ իմ հյուրին, վերլուծաբան, քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանին, բարձրաց պարոն Քոչարյան, շատ շնորհակալություն, որ ժամանակ եք գտել և զրուցի ենք հիմա, զրուցելու ենք. Պարոն Քոչարյան, թեմաները շատ են, տարին ավարտվել է և ցավոք բացասական և տարապեսակ իրադարձությունները չեն ավարտվում, անընդհատ ինչ-որ շարք է, ամենայն դեպս մտահոգիչ հանրության տեսակետից, խոսենք ամենամտահոգիչից սկսենք. Մենք ունենք հայկական զորամիավորում Վաշտի չափ այսօր Ղազախստանում, ինչպես եք դուք դա գնահատում այդ փաստը? Նախ շնորհակալություն հրավերի համար, շնորհավորում եմ անցած տոները. Տեսեք ինչպես է, եթե օբյեկտիվ լինենք, հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը չէր կարող հրաժարվել այն առաջարկից, հա, ինչպես հայտնի ֆիլմում է ասվում, ему сделали предложение, от которого он не смог отказаться. Բայց այդ անգամ դա կարելի էր անել արժանապատիվ. Անգամ այդտեղ կարելի էր գտնել, հա, հատկապես երբ դու աշխատում ես ռազմավարական գործընկերների հետ, բացատրել, որ տղաներ, ընդամենը երկու ամիս առաջ, չեմ ասում հլը 44 օրյա պատերազմում կամ մինչև այդ Ղազախստանի դիրքորոշումը, ընդամենը երկու ամիս առաջ այն մարդում մենք հիմա գնում ենք պաշտպանենք, շնորհավորել է Ադրբեջանին պատերազմում հաղթանակի համար. Ես կհայտարարեմ որպես, հա, այս պահին ՀԱՊԿ-ի նախագահող, որ մտնում են ՀԱՊԿ-ի զորքերը, բայց Հայաստանից որևէ մեկը չպետք է գնա Ղազախստան. Գոնե այդքանը նորմալ ղեկավարը պետք է աներ։ Ես հիշում տարիներ առաջ, երբ ես հիմա սա ասում եմ ամենևին ոչ, հա, որովհետև մի մասը ենթադրենք էյֆորիկ կամ ռադիկալ տեսակետներ ունեցող ասում են, որ ընդհանրապես ինքը չպետք է աներ, մի մասը ասում է պետք է աներ, լավ է արել, չէ։ Ես հիմա ավելի շատ հենց այսպես ասած կողքի հայացքով դիտելով եմ ես ամեն ինչ ասում։ Ես հիշեցի Իրաքի ճգնաժամի ժամանակ Մինտիմիր Շայմիևը, որ ընդամենը Ռուսաստանի մաս կազմող Թաթարստանի նախագահն էր, ասեց, որ ես չեմ կարող բացատրել իմ հայրենակիցներին, թե ինչու իրենք պետք է գնան իսլամական երկրում պատերազմելու։ Եվ դրա համար խնդրում եմ այդպեսի փորձության առաջ չդնել ինձ և իմ ժողովրդին։ Ես նորից եմ ասում, ընդամենը Ռուսաստանի մաս կազմող Թաթարստանի ղեկավարի խոսքերն էին դրանք։ Այսինքն արժանապատվության տեղ կա բոլոր հանգամանքներում։ Իհարկե բոլոր հանգամանքներում կա։ Իհարկե ես համոզված եմ, որ նույն Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը այսօր իսլամական աշխարհի հետ, հատկապես Սյունի աշխարհի հետ Ռուսաստանի կամուրջն է։ Եվ ենթադրվում է, որ նման հարցերում նա էլ ունի, հա, իր արժանապատվությունը և ինչ-որ, այո, բացատրություններ, սա նորմալ է քաղաքականության մեջ, դիվանագիտության մեջ, դա նորմալ է, բայց պետք է դիվանագետ ունենալ, պետք է դիվանագետ լինել, պետք է ունենալ գոնե մի փոքր դպրոց, կրթություն, փորձ, լսել ինչ-որ մարդկանց։ Շատերը մտահոգիչ են համարում հարցազրույցը, որ տվել է Անվտանգության խորհրդի քարտեղոր Արմեն Գրիգորյանը, հատկապես այն ֆրազը, որ նմանատիպ իրավիճակներում մենք համոզված ենք, որ մեզ էլ այսպիսի օգնություն ցուցակը, մոտորապես այդպեսի արտահայտություն։ Մոտորապես չէ, շատ կոնկրետ այդպիսի արտահայտություն է արվել։ Արդյոք մենք բառացի ենք հասկացել այդ ասածը, թե իսկապես ուրիշ բան նկատի ուներ պարոն Գրիգորյանը։ Տեսեք, ես չգիտեմ ինչու է պարոն Գրիգորյանը հիմա հիշել դրա մասին, որովհետև նորից վերադառնալով, հա, պատերազմի նմանատիպ իրավիճակ եղել էր, իսկ եթե ՀԱՊԿ-ը ասում էր, որ
մեր կանոնակարգի համաձայն մենք պարտավոր ենք, հա, կամ կարող ենք մասնակցել։ Ես կարծում եմ, որ եթե անգամ պատերազմի ժամանակ ՀԱՊԿ-ը կարող էր ասել, որ ըստ կանոնակարգի նրանք կարող են միջամտել միայն այն դեպքում, երբ գործողությունները իրականացվում են բուն Հայաստանի տարածքում, ապա գոնե այս 21 թվականի մայիսից սկսած, երբ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները ներխուժել են սկզբից Սևլիջ, հետո Վարդենիսի տարածք, հետո ավելի խորը Սիսիանի հատվածը, հիշում եք, որի մասին փաստել են այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը եւ այլ պաշտոնատար անձինք Հայաստանի, գոնե այդ ժամանակ կարելի էր հիշել այն նույն 4-րդ հոդվածը, ոչ թե 2-րդը, որով դիմել էին այն ժամանակ Հայաստանը ՀԱՊԿ-ին, այլ 4-րդը, որով Ղազախստանը դիմել էր ՀԱՊԿ-ին եւ որով իրականացվեց այս օպերացիան, այնպես որ նույն Արմեն Գրիգորյանը, կարծում եմ, եթե նա անվտանգության խորհրդի քարտուղարը, պարտավոր էր նման բանելը իմանալ վաղուց։ Եվ մի եւս մտահոգություն կա համրության մեջ, այն հայտնի Տոկայևի հայտարարությունը 20,000 ահաբեգիչ մասին, իրենք հանեցին սոցիալական ցանցերից, որտեղ ակնհայտ էր դրա իմաստը եւ ճշմարտացիության աստիճանը այդ հայտարարության։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հղում արեց այդ 20,000 ահաբեգիչներին եւ նմանացրեց իրավիճակը իսլամիստների օգտագործումը Արցախյան պատերազմի 44 օրվա պատերազմի մասին։ Արդյոք դա զրոյի վրա բազմապատկելու էֆեկտ չի տալիս, երբ որ մի կողմ զրո է, այսինքն աշխարհը գիտի, որ այդ 20,000-ը չկա, եւ դու համատում ես այդ չեղած ահաբեկիչներին, ռեալ ահաբեկիչներին, որ եղել են, դա արժեզերկում չի մեր այդ խաղաթղթի, որ պատերազմում օգտագործվել են տերորիստներ։ Գիտեք, այստեղ մեդալի երկու կողմ կա, մի կողմից մի գուցե եւ արժեզերկում է, միայն այն բանի համար, որ դա նոր չէ, որ պետք է ասեին, հա, դա պետք է ասեին ամեն օր, ամեն ժամ, գերիների հետ կապված խնդիրներով, բոլոր հարցերով։ Մյուս կողմից, գիտեք, հանճարեղ Բուլգակովն ասել է, որ ռուկը պիսի նիգարյատ, ինչքան էլ Տոկայևը ջնջել է, կամ ադմինիստրացիան ջնջել է, փաստը մնում է փաստ, որ դա գրվել է եւ դա պահվել է, հա։ 20,000 չեն եղել, եղել են 2,000, 2,000 չեն եղել, եղել են 200, դա ֆիքսվել է ինչ-որ ձև, անգամ եթե ոչ ոք չի եղել, ֆիքսվում է, որ տարածը շրջանում կան իսլամական, իսկ ով ասեց, որ եթե Ղազախստանում կան, Արցախում չկային։ Այս կողմից ես կարծում եմ ճիշտ էր դա օգտագործելը ու անընդհատ ֆիքսելը, եթե իհարկե սա հերթական PR-ը չի, բա իր համար, ոչ թե ընդհանուր գործի կամ Հայաստանի կամ Արցախի համար։ Լավ, սուր խնդիրներից կամաց-կամաց կանք մեր առօրյա խնդիրներին։ Սաուկ Սոփի առօրյան էլ է սուր։ Ահա, ինչ կա գնում, ավելի սրվում է։ Փաղության դարաշրջանը, որը մենք հիմա կարծես դրա նախորեին ենք, այ իբր եւ ապրում ենք, արդյոք չափիզդուս վտանգներով լի չի։ Ես օրինակ, որպես քաղքենի, նախաշրջանը արդեն որոշ նոստալգիայով եմ հիշում, ավելի ապահով որպես ժամանակաշրջան, իմ երեխայի համար, իմ ընտանիքի, իմ հարևանների։ Սա ինչ է, սա ավելի սուր, ավելի վտանգավոր իրավիճակի նախորեն է ձեզ։ Գիտեք, այս իշխանությունները ամեն ինչը ընդամենը խոսքի վրա են, խոսքով են փորձում, հա, ստացվում է առայժմ մի դեպ, ու ստացվում է, որովհետև ցավոք սրտի այդպիսին է հասարակությունը, որի որակի համար իրենք մեղավոր չեն, միակ բանը, որի համար իրենք մեղավոր չեն, դա այն հասարակության որակն է, որը մենք հիմա ունենք, որը լրիվ այլ պատմություն ունի, բայց ստացվում է, տեսեք, իրենք ինչ ասում են, սուտ է, խաղաղության դարաշրջան ասվածը, դա սուտ է, չի կարող պատահի, հա, դա նույն ձևի սուտ է, ոնց որ մեկ տարի առաջ ասեցին, որ Հայաստան հեսա 2.6 միլիարդ գումար է գալի,
նույն ձևի սուտ է, ոնց որ էկոնոմիկայի նախարարը ասում է, երկմիշտ տնտեսական աճ կլինի, եթե չլինի, ես հրաժարական կտամ. Նույն ձևի սուտ է, ոնց որ ասում են, կոռուպցիա չկա, համակարգային եւ այլն եւ այլն, ու մենք տեսնում ենք ինչեր է կատարվում, հա, ինչպիսի մեկ աղբյուրից գնումներ առանց տենդերի, տենդերին մասնակցողները ովքեր են եւ ինչ պայմաններով են հաղթում, ավելի մեծ կոռուպցիա քան դա է, հա, գույություն չունի, որովհետեւ են 1000 դրամ պետավտոտեսուչի կաշառքը, դա կոռուպցիա չի, դա կաշառակերություն է, համակարգային կոռուպցիան այ հենց դա է. Այսինքն նրանք ստում են, ինչ խաղաղության դարաշրջան, հայտարարվել է խաղաղության դարաշրջան եւ մինչ օրս դեռ ոչ մեկ այդ խաղաղությունը չի տեսել, ու ես խիստ կասկած ունեմ, ինչպիսին է այդ խաղաղության պատկերացումը այս մարդկանց, ո՞րն է։ Խաղաղության պատկերացումը ըստ իրենց դա լիովին բարիդրացիական հարաբերություններն են մեր բոլոր 4 հարևանի հետ, միաժամանակ նաև Ռուսաստանի հետ, միաժամանակ նաև Արևմուտքի հետ, կարծես թե բաց ճանապարհներ, ինտեգրում ռեգիոնալ 3+3 ձևաչափում, դա իրենց պատկերացումն է կարծես թե 3+3 ինչպես տեսակ, արդեն դարավ 3+2 եւ դեռ մեծ հարց է դա, ընդհանրապես կլինի թե չի լինի եւ ում ա դա պետք, որովհետեւ հասկանալի է, որ այդ ձևաչափին փաստացի դեմ են Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, որոնք Մինսկի խմբի համանախագահներն են եւ հասկանում են, որ այդպիսով նրանք դուրս են մնում տարածաշրջանային, հա, process-ներից, հա, այսպես այդ խոսքեր են, էլի խոսքեր են, իհարկե, ու մեծ հարց է նույն Լավրովին, որը իբր ջատագովն է 3+3-ի, դա պետք է թե պետք չէ, թե պարզապես օրինակի համար դիվանագիտորեն իրենք ասում են իբր թե պետք է, բայց հետո օրինակ Վրաստանին ասում են, որ մի մտեք այդ խաղի մեջ, կամ ամերիկացիներն են ասում, կամ վրացիները իրենք են որոշում, էական չի դա արդեն։ Հպանցիկ խոսեցինք հանրության մասին, ընդհանրապես ազատությունը, արժանապատվությունը, օրենքը, մարդու իրավունքի ընկալումը պահանջում կարող են լինել, եթե կա հանրային պահանջարկ։ Ըստ ձեզ այսօր կա այդ ամենի հանրային պահանջարկը։ Գիտեք, կարծում եմ, հանրային պահանջարկը հատկապես արդարության կամ միշտ, եւ 18 թվականի դեպքերը ավելի շատ հենց արդարության պահանջարկի հետևանքին, եթե մենք լինենք անկեղծ, որովհետեւ այնպես չի, որ հատ մինչեւ 18 թվականը ամեն ինչ գեղեցիկ էր, հա, ամեն ինչ լավ էր, ու մեկ էլ 18 թվականին այդ դեպքերը եղան, հասկանալի է, որ եղել էին շատ մեծ պրոբլեմներ, եղել են շատ մեծ այլանդակություններ, ինչ ասես եղել է, իհարկե արդարության համար պետք է ասել, որ այս իշխանությունը, որը անընդհատ ասում է, նախկինները թալանել են, ես են արել են, 4 տարի ունենալով իշխանություն դեռ որևէ բան չեն բացահայտել, անընդհատ խոստանում են, որ թալանածը հեսա կվերադարձնեն, կտան ժողովրդին, չգիտեմ, ես կանեն, այն կանեն, ոչ մի բան էլ չեն արել, մենակ իրանք հարստանում են առայժմ եւ կոմֆորտնե ապրում են իրանց համար, բավականին թանկարժեք մեքենաներ են գնում իրենց համար, բավականին թանկարժեք իրենց տները կահավորում են, նորոգում են, միայն դա է առայժմ, ման են գալի, ես այսպիսի բան չեմ տեսել, հա, մարդ, որ այդ որ ստից որ խոսում էինք, որ ստերից էս իշխանության, Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այլևս որևից է պատին, որևից է ղեկավարի նկար չի լինելու, Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Հայաստանի որևէ ղեկավար այսուհետ թիկնապահներով ման չի գա, այս թիկնապահների թիվը բան չեմ տեսել, մի ամբողջ խմբակցություն ունի, բան չեմ տեսել, այսինքն ազգային ժողովում կամ մի ամբողջ, եթե չեմ սխալվում, վաշտ ընդհուպ միջև գումարտակ, որը փաստորեն իշխող կուսակցության խմբակցության թիկնապահն է ըստ էության, այսինքն պաշտպանում է իրենց կոնֆլիկտների ժամանակ, դու քաղաքական առումով եք ասում, ես նկատի ունեմ ոստիկաններին, երբ մենք նայում ենք ինչ կրիմինալ իրավիճակ է Հայաստանում, հասկանում ենք ու նայում ենք, ասենք, այդ ոստիկանները ինչով են զբաղվում, լրիվ հասկանում ենք ինչու է այդ վիճակը,
Որովհետև ոստիկանները թողած իրենց բուն գործը զբաղված են ինչ որ մարմին պահելով կամ մարմիններ պահելով։ Այն էլ չգիտես ումից են պահում։ Ժողովրդի վարչապետը կամ ժողովրդի պատգամավորները վախենում են դուրս գան ժողովրդի մեջ։ Վերադառնամ պահանջարկի հարցին։ Քանի որ պոպուլիստ պարոն Փաշինյանի անձամբ եւ թիմը ինք կարծիքով եթե հստակ հանրային պահանջ լիներ, որ իրենք իրենց մի քիչ ավելի համեստ պահեին, որ այդ աստիճանն այդ բոլոր դրսևորումները չլինեն, ինչ որ դրական փոփոխության գոնե տեսք կտային այդ ամեն ինչին։ Կրկնում եմ հարցս, կա հանրային պահանջարկ, որ այս ամենը չլինի։ Այս պահին, գիտեք, կա այլասերված այդ զգացմունքը, արդարության զգացմունքը, չգիտեմ, հակակոռուպցիոն պայքարի կամ ինչ որ այդ ամեն ինչը արդարության մեջ մտցնենք, հա, ինքը այլասերված է այլևս հասարակության մոտ, որովհետև երբ մարդը ասում է, որ լավ են անում, ասենք առնում են, ինչ է նշանակում, բա լավ էր, որ նրանք թալանել էին, անընդհատ նախկիններ, հարգելիներս, նախկինները դրա համար էլ գնացին։ Եթե չի նշանակում, եթե նախկինները արել են, ուրեմն սրանք էլ են լավ անում, որ անում են։ Այդպես այդ շղթան չի ավարտվի։ Մենք մենք անընդհատ կխրվենք այդ ճահճի մեջ, ու էլ երբևիցե դուրս չենք գալու այդ ճահճից։ Կա արդարության զգացումը, ինձ թվում է, յուրաքանչյուր բանական էակի մոտ կա։ Այլ խնդիր է, թե ինչպես ենք մենք հասկանում, մենք նկատի ունեմ ամբողջ հասարակությունը, արդարություն ասվածը, եթե մենք հասկանում ենք այնպես, ինչպես նորից եմ կրկնում, դա արդեն հետևանք է այն կրթական իրավիճակի, այն պրոպագանդայի, այն մեդիայով տրվող այն աղբի, այս ամեն ինչը հետևանք է, հա, որը որ յուրաքանչյուրը հասարակության, լավ, յուրաքանչյուրը չասեմ, մեծ մասը ընկալում է, որ իրեն չի կարելի, իսկ ինձ կարելի է։ Ցավոք սրտի արդարության զգացումը, օրենքի դեմ հավասար լինելու զգացումը մեր հասարակությունը, դա միայն իշխանությունները չեն, իդեպ ոչ նախկին եւ նախկին եւ ներկա, դա իշխանություն, դա հասարակության մենք եւ նրանք, ինձ կարելի է, ես կարող եմ մեքենայով խախտում անել եւ ինձ պետք է ներեն, այ որ ինքն է անում, չի կարելի, ինչու՞ չեք նրան տուգանում։ Ինձ կարելի է դիմակ չդնել, նրան կարելի է, չի կարելի։ Ինձ կարելի է այսինչ բանը անել, նրան չի կարելի։ Այ երբ հասկանան, երբ հասարակությունը գա այն մակարդակի, եւ որ հասկանա, որ օրենքը բոլորի համար է, բայց էլ չկա, բայց ես ավելի շատ, այդ բայցից հենց կտրվի այդ բայցը, արդարության այդ պահանջը արդեն կլինի հստակ։ Իսկ առայժմ այլասերված այդ պահանջ։ Նախկիններից խոսեցինք, այդ նախկիններին հղումը, որը իմ կարծիքով արդեն ներսից էլ ընկալվում է որպես հնացած մեխանիզմ, բայց աշխատող, քանի աշխատում է, լավ է, որքան է դրա պոտենցիալը, ասենք 3 տարի հետո, եթե ասեն նախկիններ, դա ունենելու է նույն ազդեցությունը, ինչ որ այսօր։ Կարծում եմ չէ, որովհետև տեսեք, դա նվազելու է երկրաչափական պրոգրեսիայով, ոչ թե անգամ, հա, թվաբանական։ Պատկերացրեք, 3 տարի առաջ, երբ ասում էին նախկինները եւ հիմա, հա, աշխատում է, բայց ինչքան է աշխատում, շատ ավելի քիչ։ 3 տարի հետո, կրկնում եմ, դա երկրաչափական պրոգրեսիայով է պակասելու, կլինեն մարդիկ դեռ, որ այդ կաշխատի, բայց եթե ենթադրենք 18 թվականին դա աշխատում էր 90%-ի մոտ, հիմա դա աշխատում է, ենթադրենք 30%-ի մոտ, 3 տարի հետո աշխատելու է 5%-ի մոտ։ Ըստ ձեզ կա մտահաղացում, թե ինչով կարելի է փոխարինել այդ նախկինների վերացական ինստիտուտը եւ ինչ փաստարկներով է դիմելու հանրության այս կարողը։ Յուրաքանչյուր իշխանություն ունի մի փաստարկ, իշխանությունը,
Da, gortsne. Աշխատանքը, որով պետք է ներկայանա հաջորդ ընտրությունների, դա իշխան, որտեվ միշտ էլ բոլոր աշխարհի, բոլոր ժամանակներում, բոլոր երկրներում ընդդիմության գործը քննադատելն է, խնդիրները, բարձրաձայնները, այդ թվում նաև որոշ դեպքերում պոպուլիստական, ռեալ, հա, որտեվ ընդդիմության մեջ էլ շատ տարբեր մարդիկ կան. Իշխանության գործը միայն աշխատելն է. Հիմա վերջի գոնե 3.5 տարին այս իշխանությունը այդպես էլ չի հասկացել, որ ինքը վաղուց արդեն ընդդիմություն չի. Դա շատ վատ հետևանքներ է բերելու այս իշխանության համար, ներկայացուցիչների. Որովհետև ես, գիտեք, այն ոչիլի անեկդոտ կար հայտնի, հիմա այդ ոչիլի անեկդոտը այս իշխանության ասֆալտն է, այո, ասֆալտը իրանց ոչիլն է, ինչ ասում ես, ասում ես, ինչ է կարի, ասում ասֆալտ, եղբայր, ասֆալտը ես մի անգամ առիթ ունեցել եմ, ասեմ, ոնց որ բան, իշխանություն եք դուք, պետություն եք, ոչ թե ախալքյալակի բրիգադ, որ գնում եք Պադմասկովյա ասֆալտ անեք, բա մնացած բաները, հարցերը, չարոցի լիվի ախալակցիների ծավալը աշխատանքների ավելի մեծ է։ Իհարկե շատ ավելի մեծ է, իհարկե շատ ավելի մեծ է, բալմյատ պատկերացրեք Ռուսաստանի ծավալները։ Ասֆալտը, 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 դա էլ է պոպուլիզմ, հասկանալի է, այն հասարակությունը, որը արդարություն ընկալում է այդպես, ասֆալտն էլ է այդպես ընկալում։ Ինչ որ մի տեղ հասկանալի է, շատ դեպքերում տասնամյակներ չեն տեսել ասֆալտը, հիմա ասֆալտը տեսնում են մի անգամից, էլ ուրիշ բան աչքներին չի գալիս, դա էլ է հասկանալի, բայց դե լավ էլի, մի քիչ այն Լևոն Տեր-Պետրոսյանը մի բառ ուներ, լրջանալու պահն է, չէ, ասում էր, այդ չեն լրջանալու, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ սրանք այնքան անլուրջ են, որ անգամ չեն էլ լրջանալու։ Ժողովրդավարությունից ենք անդրադ խոսում, ինչից ժողովրդավարությունից, շատ ճիշտ արեցիք, որ վերահարցրեցիք հայը, որովհետև ասեմ ինչն է կարևոր, ժողովրդավարությունը ամենակարևորը ոչ թե արդյունքների ֆիքսումն է կառավարության կողմից, որը հաղթել է ընտրություններում, ժողովրդավարության գլխավոր չափորոշիչը կառավարող ուժի համաձայնությունն է պարտության հետ, մենք տեսնում ենք, որ նույնիսկ տեղական ինքնակառավարման ընտրություններում շատ հիվանդագին է ընկալվում, հիբրիդային միջոցներ են կիրառվում, այդ թվում ոստիկանական, դատական և այլն, և այլն, ըստ ձեզ այս կառավարող ուժը պատրաստ է հոգեբանորեն պարտվել համահայկական ընտրություններում և խաղաղ ճանապարհով հաղթող ուժին կարևոր չէ դա ով է դիջել իշխանությունը։ Ոչ, պատրաստ չէ։ Արդյոք դա չի նշանակում, որ ժողովրդավարություն ասածը այդ տերմինի չարաշխումը տեղին չէ, մեղմ ասած տեղին չէ։ Գիտեք, այս իշխանությունը փորձեց ժողովրդավարությունը վաճառել, ուշադրություն դարձրեք, արևմուտքին, երբ նոր էին իրենք հաղթել, փորձեցին ժողովրդավարության արտահանողներին վաճառել ժողովրդավարություն, այդպիսի բան միայն այս իշխանության մտքով կարող էր անցնել, Սիբիրում ձյուն վաճառելու նման, հա, դրա համար խոսել ժողովրդավարությունի, ժողովրդավարության բաստիոն, ծիծաղելի է այդ ամեն ինչը, վաղուց է արդեն ծիծաղելի, առավել ևս այն ինչը կատարվում է Հայաստանում, թե ընտրական պրոցեսների հետ կապված, թե մամուլի հետ կապված, թե տարբեր այլ ակտիվիստների տարբեր, հասկանալի է, որ ժողովրդավարությունից մենք այնքան հեռու ենք, ինչքան ես բալետից, մենք ես նկատի ունեմ Հայաստանի այսօրվա իշխանությունները և Հայաստանը ընդհանրապես։ Ես ցավում եմ, որ մեր այս հաղորդման թողարկման ժամանակը սպառվեց, ինձ համար սա շատ հետաքրքիր զրույց էր, հուսով եմ, որ մենք հաճախ զրուցակից կլինենք այս հաղորդաշարի շրջանակում, շնորհակալություն, հիշեցնեմ, որ իմ հյուրը վերլուծաբան, քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանն էր, շնորհակալություն։